Երկրի սահմանադրական դատարան կոչված հանցագործների խմբավորումը այս բոզի տղեկի այլբար չեմ գտնում հազար ներերություն խմբավորումը Ռոբերտ Քոչարյանը նման հանցագործի հոդվածը որով նա մեղադրվում է խոսքը 301 հոդվածին է հակասահմանադրական է ճանաչում եւ ըստ երևույթին կարճում են երկրի թիվ 1 հանցագործի քրեական գործը Նախ խնդրում եմ բոլորիցդ, անխտիր բոլորիցդ, որպեսզի ուղիղ եթերովս կիսվեք։ Կիսվեք այնքան, որ հասնի երկրի թիվ 1 Թավիշամոլին ու Թավիշապաշտին, Նիկոլ Փաշինյանին։ Հիմա հարց եմ տալիս նույն Նիկոլ Փաշինյանին։ Իմ քայլը խմբացություն կոչվող քաղաքական իմպոտենտների խմբավորմանը։ Լավ, միչեր երբ եք ես երկրում Թավիշ տրրցնելու։ Ուր կորավեն ձեր հայտարարությունը եկել է քաղաքացու վրեժի ժամանակը։ Չեք կարծում, որ արդեն իրոք եկել է քաղաքացու վրեժի ժամանակ ու պիտի քաղաքացի վրեժ լուծի ես խուլիգաններից, ես հանցագործներից։ Ինչքան կարելի է ժողովրդի նուրբ լարերի վրա աշխատել։ Թե պայմանավորվել եք, եթե պայմանավորվել եք, դա ևս պարզվելու է։ Ու սամասուտից դուք ևս չեք խուսափելու։ Բոլորը միասին ընկնելու եք ժողովրդի ոտքերի տակ։ Սա ձեզ հավաստիացնում է։ Հիշում եք ժողովուրդ, երբ որ սահմանադրական դատարանի դատավորն էին ընտրում, իմ քայլը դաշինքը։ Հիշում եք իմ հայտարարությունները եւ շատ շատերի հայտարարությունները։ Ինչ էինք ասում մենք։ Ամեն մեկը մի պարծված բոսի տղայ ասում ենք, սրանց ուր ես բերում սահմանադրական դատարան։ Իբր փոփոխություն ես անում։ Մարդիկ ովքեր եվրոպական դատարանում առնված են, 10-15 պարտված գործ ունեն։ Այս շակալներին բերե դրել է սահմանադրական դատարանում դատավոր։ Լավ, ինչքան տագետ ու բառը չեմ գտնում, ես հազիվ եմ ինձ զսպում, որ 18 պլյուս ես շեմը չհասնեմ ու հայուրանքների շարք չսկսեմ տեղալ առաջին հերթին իմ քայլը դաշինքի եւ իշխող քաղաքական ուժի նկատմամբ։ Լավ, ինչքան ապաշնոր կարելի է լինել։ Տարեք, հասկանում եմ, լավ, ուժները չի պատում։ Այս ժողովուրդը մեղ կա։ Կանչեք օգնության ու հավատացած երեք ձեզնից լավ կանի այդ գործը։ Հաստատ ձեր նման Թավիշ չի տրրցնի։ Ու նորից եմ կրկնում, եկել է Սամասուտի ժամանակը։ Այդ երկրում 10 քաղաքացու գնդակը հարած, 10 քաղաքացու ընտանիքներ ու ճակատագրեր խեղած բոսի տղեն իրավունք չունի լինել ազատության մեջ։ Ես ակնկալում եմ շատ արագ քնած ես Նիկոլ Փաշինյան։ Թե խմած ես, ուր ես առհասարակ դու։ Առհասարակ ուրա Նիկոլ Փաշյանը, ակնկալում եմ, անհապաղ արձագանք ես ամեն ինչի վերաբերյալ։ Անհապաղ, ուժը չի պատում, նորից եմ կրկնում, դիմի ժողովրդին։ Ժողովուրդը պատրաստ է սատկացնելու դրանց։ Ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը, դատախազությունը կարող եք նրանց ևս իմ այս ուղիղ եթերով կիսվել։ Եթե սա կորակեք, բռնության կոչ, որակեք ինչպես կուզեք։ Տեղս գիտեք, Facebook-յան էջս հասանելի է, կարող եք գրել, ծանուցում ուղարկել, պատրաստ եմ գալ հանրապետություն ու հավատացնում եմ ձեզ, լավ օրեր չի սպասվում, թե իրավապահ համակարգին, թե դատական համակարգին, թե առավել ևս ես բոզի տղեկին, ովքեր Թավիշապատվում ու դուրս են հանվում, հա այսպես, օրենքից դուրս են դրվում, մարդիկ ովքեր նորից եմ կրկնում, Երեխաներ են որբ թողել, ճակատագրեր են խեղել, մարդկանց են գնդակը հարել։ Եկել եք ստանձնել եք այդ պատասխանատվությունը։ Երկու տարի շարունակ գոռում եմ, դուք քաղաքական իմպոտենտ եք, աշխատեք, արա։ Ինչքան կարելի է։ Ինչքան կարելի է համբերության բաժակը այստեղ արդեն, տեղ չկա։ Ու չշշկրվեք, էլի, չմտածեք, որ դուք պլստալու եք։ Կամ գործում եք, կամ սթափում եք, կամ մեղանչում եւ չոքեչոք ժողովրդից ներերեցություն եք խնդրում, որ որթեգրել եք Թավիշի կեղծ օրակարգը,
ու իրավամ կանչում եք ժողովրդին վրեժի, քաղաքացու վրեժի, ոնց որ դու էիր ասում Փաշինյան Նիկոլ, կամ դու եւս, քո թիմի հետ հանդերձ, հայտնվել ես ժողովրդի ոտքերի տակ, ու կողքրճելով անցնելու ես ժողովուրդը ձեր վրայով, կողքրճելով անցնելու ես, չի ներվելու, չի ներվելու սա, ժողովուրդ, իրականում շատ բարկացած եմ, եթե եթերը շարունակեմ, համոզված եմ, հայրենիքներ ուղակի տեղատարափը հնչելու, խնդրում եմ ես ձեզ եթերովը սկիսվեք, ու եթե ունեք ծանոթ պատգամավորներ, ծանոթ պաշտոնյաներ, գնացեք ականջներից թղթով բռնեք ու բացատրեք, թե ոնց պիտի լինի, կամ աշխատում են վերջին շանսնա, կամ նրանք Քոչարյանան նման հանցագործների հետ միասին հայտնվելու են մերիսկ ոտքերի տակ, սա թող ֆիքս են իրենք, շնորհակալ եմ շատ։ Պարոն վարչապետ, վերջերս մամուլում համացանցում տարածվել է մի այսպիսի համեմատություն, համեմատում են ձեր մեկ հայտարություն, որը արվել է հուլիսի 3-ին 2020 թվականին, մասնավորապես մեջբերեմ, մեր Սու-30-ները 3 մարտական խոցումով առաջին վարժական թռիչներն են իրականացնել, փորձարկելով երկինք-երկիր հրթիռները գրոհային գործողության համար, բոլոր թիրախները խոցվել են բարձր ճշգրտությամբ, և այդ հայտարարությունը համադրում են ձեր վերջերս արած այն հայտարարության հետ, որ այո, մենք ինքնաթիռը առել ենք, բայց հրթիռները չենք հասցրել ձեռք բերել մինչև պատերազմը, կուզենայի, որ մեկնաբանեք այս մամուլում տարածված տեղեկությունը, շնորհակալություն, հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, ուզում եմ միանգամից ասել, որ երկու հայտարարությունների մեջ ոչ մի հակասություն չկա պարզ պատճառով։ Նախարձանագրենք, որ Սու-30SM ինքնաթիռները գերժամանակակից հզոր զենք են, բայց այդ զենքը ունի իր ամբողջության մեջ իր հրթիռներով և սարքավորումներով, և կարծում եմ ակնհայտ է, որ ինքնաթիռի և տարբեր մոդիֆիկացիաների հրթիռների արտադրողները նույն սուբյեկտները չեն, այսինքն նույն տեղում չի արտադրվում, և հետևաբար անհրաժեշտ է լինում դրանք ոչ թե ամբողջությամբ ձեռք բերվում, այլ հատվածական տարբեր սուբյեկտներից։ Սու-30SM ինքնաթիռները Հայաստան են եկել 2020 թվականի մայիսին, և այո, իրականացրել են վարժական թռիչքներ և օգտագործել են հրթիռներ, որոնք նախկինում Հայաստանում, արդեն իսկ Հայաստանի զինանոցում եղած են եղել։ Կոնկրետ ռազմական իրավիճակում նրանց օգտագործման կամ չօգտագործման վերաբերյալ որոշումները կայացվել են ըստ այն, թե եղած սպառազինություն ինչքանով է հնարավորություն տալիս, որպեսզի այդ ինքնաթիռները կատարեն իրենց առաջ դրված մարտական խնդիրները։ Եվ այն, ինչ որ ասել եմ Օհանավան գյուղում, և այն, ինչ որ նախկինում հայտարարել եմ, այդ հայտարարությունները, էլ եմ ասում, մեկը մյուսին չեն հակասում, ցավոք սրտի պատերազմի ընթացքում մենք չէինք հասցրել ձեռք բերել այն անհրաժեշտ բոլոր աքսեսուարները, հրթիռները, որոնք հնարավորություն կտային Սու-30SM գերժամանակակից զենքը կիրառել իր նշանակությամբ և հզորությամբ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես արձագանքի կարիք չեմ տեսնում, եթե ավելացնելու բան ունեք, խնդրեմ։ Չէ, եթե ամբողջ… Չէ, արձագանք չկա։ Ինձ համար ամենայն դեպս պարզ է ամեն ինչ։ Շնորհակալություն։